Հայաստանը դարձի բռնապետական Նիկոլ Փաշինյան, ուզում եմ դրանց Այս ժողովրդի Հայաստանի, որ այդ անունը չլինի ընտրատեղտիկի վրա, որ այդ անունը չլինի դաշնիկի անվան ժողովրդյան, ինքան շում եմ ես, որ հստակ հասկանան բոլորս, որ անունը չլինելը չի նշանակում, որ ուղղ Հայաստանը չի մասնակցելու ուղղությունից։ Մենք մասնակցելու ենք ու ենք իշխանությունների մնացել ամենաշատը մինչև հունիսի 7-ը։ Ոչ ավետ, ինչ ուզում անիք որ Փաշինյանն անի, ոչ ուզում անիք ժողովուրդը հայրեն մասնակցության։ Բայց հնարավոր չի ոչ մի կերպով դրեցնել հայ ժողովրդին ուղղակի հնարավոր չի։ Ում պատվել ինք ուզում է կատարի, ուզում է Ալիև, ուզում է Էրդողանի, կապ չունի։ Այս վերջերս Ալեն Սիմոնյանը, եթե չեմ խառնում, հայտարարեց, թե Ադրբեջանը Հայաստանի անվտանգության երաշխավորն է։ Ես անդրադարձել եմ սրան, մեկ անգամ ևս ուզում եմ անդրադառնալ, որ Ալեն Նիկոլ Փաշինյան, Ադրբեջանը մասնակցում կարացել անվտանգության երաշխավորը։ Քանի որ դուք այս տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետությունում չեք ներկայացրել հայ ժողովրդի շահերը։ Դուք բացառապես եղել եք Հայաստանում Ադրբեջանի ու Թուրքիայի դեսպաններ։ Դուք կատարել եք նրանց կամքը, նրանց թելադրանքով երկիրը հասցրել է ծանր վիճակի։ Դա ոնց կարաք դուք կոչվեք հայ ու ուրանակ այն տղերքին, ովքեր իրենց արյան գնով գնացին հայրենիքը պահելու, ոնց։ Դուք ձեզ հայ զգում եք, ժողովուրդը ձեզ հայ չի համարում, հավատացեք։ Գնացեք գյուղեր դիմափոխված, չգիտեմ, շորերը փոխած, բերքներից մասկա հակած ու տեսեք այն ամենավերջի հայհոյանքներով ոնց են ձեզ դիմավորելու ձեր անունները լսելուց։ Մարդկանց մեջ վախի մտնելով ձեզ թվում է, թե դուք կարաք իշխանություն պահեք, լավ մինչև ամսի 7-ը, բա հետո չեք մտածում, որ հետո այս երկրում դեռ դուք ապրելու եք։ Ժողովուրդ ջան, ես խնդրում եմ բոլորին ոչ մի ձևով նման փոքրիկ անհեթեթ իշխանության քայլերից չվհատվեք։ Մենք գնալու ենք մինչև հունիսի 8-ին Հայաստանը ունենալու է ուժեղ Հայաստան։ Հունիսի 8-ից Հայաստանն ունենալու է ուժեղ առաջնորդ։ Ու այդ առաջնորդի անունը ինչքան էլ արգել են ընտրած հերթիկի վրա գրելու, առաջնորդի անունն է Սամվել Կարապետյան։ Ժողովուրդ, մենք բոլորս ունենք մի նպատակ։ Ապրել ուժեղ անվտանգ երկրում։ Տեսեք, վերջի օրերի նորից այս իշխանության վերջակամը մի հետաքրքիր թեզ է շրջանառության մեջ դրեց, մեզ երաշխավորներ պետք են Ադրբեջանի հետ խաղաղություն հաստատելու։ Վերեք մի պարզ օրինակ է, ինձ թվում է մեր հայրենակիցների մեծ մասը գործ ունեցել բանկերի հետ և վարկաբերել, կա չէ տենց բան։ Ես ոնց է բանկում վարկ վերցնելու ժամանակ, երբ որ աշխատավարձը չի էրիքում, բանկը երաշխավոր է պահանջում, բայց Հայաստանում թշնամու հետ խաղաղության պայմանագիր կնքելուց
երաշխավոր պետք չի, այդ ոնց ալնում, կարող ես թակարտա հերթական, որ հայ ժողովրդին էլի ուզում եք ցեք մեջը, Բնենց արեք, որ մարդիկ է ժողովուրդը առանց երաշնիկի բանկերից է փող վերցնել, հետ փողը ավելի թանկական մարդային կյանքերը, հետ փողը ավելի թանկական մեր հայրենիքի ամեն մի սանտիմետր հողը, այս մարդիկ սրբություն չունեն, այս մարդիկ արժեք ընդհանրապես չունեն, ես այս վերջի ժամանակները խոսում եմ, գտնել մի բան, որ 18 թվականից մինչ օրը Նիկոլ Փաշինյանը խոստացել ու արել է, այս բան չգտա, որ 100%-ով այս մարդը արել է, ամբողջ կյանք այս մարդը մենակ խաբել է, տառապել է, սադրել է, ընտանիքները քայքայել, որ երկու աղբեր, տնող, իրար է գարել են թշնամի, այս մարդը իրավունք չունի, եկուս մեկ օր ավել լինի Հայաստանի Հանրապետության ղեկավար, այս մարդը հայ շահը չի ներկայացնում ոչինչ, նույնիսկ նկատել եք այդ վերջի ժամանակներից Հայաստանի սահմանների դուրս, որ այս ունենում կամ ունենում հանրապետություն, կամ ոնց են դիմավորում, մարդիկ գնում են Վրաստան, մեր հարևան երկրի ղեկավարը հանդիպում է Վրաստանի նախագահի հետ, տեսնել մի հոգավորը գնում է հանդեպ թնդուկ է նվագում, լավ լուրջ է այդ ամեն ինչը, լավ լուրջ ժողովուրդ դուք ուզում եք սենց մեկ կատակ երկրի ղեկավար ունենաք, որ աշխարհի ծայրից Ամերիկայից մինչև Ավստրալիա ծիծաղում են բերել, ծիծաղում են բառի բուն իմաստով, այն ժողովուրդը, այն մարդիկ, ովքեր ճանաչում են, այն մարդիկ, ովքեր քաղաքականության մեջ մահում, այս մարդը քաղաքականության հետ կապ չունի, այս մարդը մեր երկրում է ուղղակի Ադրբեջանի ու Թուրքիայի շահը սպասարկելու համար, ուրիշ ոչ մի բան, ու վախենալով իրաթորը կորցնելուց, վախենալով ուժեղ Հայաստան, Սամվել Կարապետյանի հետ դաշինքի օրեցօր ավելացող համակիրներից փորձում է դաշինքի անվանման մեջին Սամվել Կարապետյան անունը հանի։ Ընկեր, եթե դու մարդու շողքից ես վախենում, բայց երկի շոթում ես գնում, ոնց այդ ժամանակ քո վիճակը։ Ձեր ժողովուրդը